ենթադրում ենք էսիս ազանի տակի պրոշը։ Նա թելից քաշում ես, եթե ճիշտ է կապած, պետք է պրոշը բռնի ինքը։ Քաշում ես, ժորագալի, վսյո, բռնեց։ Բավադրապես շատ երկար չես անում, ասենք 15-20 սանտիմ։ Ասում ես կերակրել, նախնական կերակրել, նույն տեղի վրա, նույն առանցի վրա շփորտում ես։ Իսկ որ սպորտային ես աշխատում, որ անընդհատ ինտենսիվ աշխատես, որ ձուկը քո սեկրից չեթա, որտեղ դեն մի կիլոնոց ձուկն արդեն հաշի բերում։ Որսորդական արկածներ, դիտեք կիրակի 21-39 Արարատի եթերում։